Առաջին կետը այն է, որ մաքսային միությանը միանալը չի նշանակում հրաժարում եվրոինտեգրումից, ընդամենը դեմքը փրկելու և ներկայիս բողոքի ալիքը մեղմելու համար է։ Մտածելով ես ամեկ երկու ամիս հետո կանցնի և ամեն ինչ իր տեղը կգնի, ոչ մեկի վեճը չի լինի, արդեն սրա մասին խոսել, ինչպես եղավ հայ թուրքական արձանագրությունների այդ նկատմամբ առաջին հակազդեցությունից հետո և այլն և այլն։ Այստեղ էլեմենտար բլեֆ է և ինչպես նշեցի, միայն սրանով է բացատրվում։